Ժողովուրդերթը գրում է Մոսկվայում տեղի ունեցել պարլամենտարիզմի զարգացում անվանումը կրող համաժողով, որին մասնակցել են 130 երկրների ժամանած պատվիրակներ։ Ներկա են եղել նաև մի քանի տասնյակ ազգային ժողովի խոսնակներ, այդ թվում պատվիրակություն Հայաստանից։ Ուշագրավն այն է, որ Հայաստանի համար ամենակարևոր քննարկումներից մեկի ժամանակ ազգային ժողովի պատվիրակությունից ոչ ոք դահլիճում չի եղել, անգամ խորհրդարանական ընդդիմադիրները և հետևաբար չեն արձագանքել ելույթներին։ Մասնավորապես խոսքն այն քննարկման մասին է, որի ժամանակ Ադրբեջանի խորհրդարանի հանձնաժողովի նախագահներից մեկը Հայաստանին և Արցախին թիրախավորած խիստ ելույթներ է ունեցել։ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն էլ ստիպված է եղել միայնակ պատասխանել ադրբեջանական հարցակմանը։ Պատվիրակության անդամները այնտեղ ավելի շատ առանձին և մասնավոր հանդիպումներ են ունեցել, և անգամ ռուսական կողմի ներկայացուցիչներն են տարակուսանք հայտնել հայ պատգամավորների պասիվությունից և նման կարևոր նիստերը բաց թողնելու փաստի առիթով։ Ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը այդ նիստը բաց թողնելու մասով զրույց է ունեցել պատվիրակության անդամների հետ, գրում է թերթը։ Հրապարակը գրում է սահմանադրական դատարանը որոշում է կայացրել մերժել Ռոբերտ Քոչարյանի գործով փաստաբանի հունիսի 25-ին ներկայացրած միջնորդությունը քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի գործողությունը կասեցնելու վերաբերյալ։ Որոշումը ստորագրված է սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի անունով։ Մերժումը պատճառաբանված է հետևյալ կերպ. Միջնորդության մեջ դիմողի կողմից պետք է ներկայացվեին փաստեր, որոնցով դիմողը պետք է հիմնավորեր վիճարկվող դրույթների կասեցման մասին որոշում չընդունվելու դեպքում դիմողի կամ համար ծանր հետևանքների առաջացման հնարավորությունը, մինչդեռ դիմողի կողմից այդպիսի փաստեր չեն ներկայացվել։ Արդյոք այս որոշումը հետևանք է վերջին շրջանում սահմանադրական դատարանի և անձամբ Հրայր Թովմասյանի հանդեպ իրականացվող աննախադեպ ճնշման։ Արդյոք Հրայր Թովմասյանը հանձնվում է, պարզ կլինի առաջիկայում, գրում է թերթը։ Հրապարակը նաև գրում է վերջերս ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտը սոցիոլոգիական հարցումներ է անցկացրել Հայաստանում, նախորդ շաբաթ անփոփել է տվյալները, օրերս դրանք տրամադրել մի շարք պետական գերատեսչությունների, որոնք դեռևս չեն հրապարակել այդ արդյունքները։ Ըստ այդմ, իմ քայլը Դաշինքի վարկանիշը 52% է, ԲՀԿ-ինը 12%, Լուսավոր Հայաստանինը 5%, հանրապետական կուսակցությանը նույնպես 5, դաշնակցությանը 3.5%, վարչապետ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 56% է, Ինտրիգը հենց այստեղ է, նախագահ Արմեն Սարգսյանը անձնական վարկանիշով առաջին անգամ գերազանցել է վարչապետին, Սարգսյանի վարկանիշը 61% է, գրում է թերթը։ Ժամանակը գրում է այս տարվա սկզբին վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դավոսում ընթացող համաշխարհային տնտեսական համաժողովի ժամանակ հանդիպել էր Marriott International ընկերության նախագահ Արնե Սորենսոնի հետ և քննարկել մեր երկրում ընկերության գործունեության ընդլայնման հնարավորությունները։ Թերթին հայտնի է դարձել, որ հուլիսի 10-ին Marriott International-ը կհայտարարի իր նոր ներդրումային ծրագրի մեկնարկի մասին։ Այդ ներդրումային ծրագրի հետևում կանգնած է Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը և նրա ֆինանսական ռեսուրսները։ Հրապարակը գրում է իմ քայլը խմբակցության անդամ Սիսակ Գաբրելյանը մի խումբ պատգամավորների հետ շրջանառության մեջ է դնելու ճանապարհային երթևեկության նկատմամբ հանրային վերահսկողությունը երաշխավորող օրենսդրական նախագիծ, որը հնարավորություն կտա քաղաքացիներին բջջային հեռախոսի հավելվածի միջոցով ոստիկանության ստորաբաժանմանը փոխանցել իրավախախտման վերաբերյալ էլեկտրոնային հաղորդագրություն, ինչի հիման վրա կհարուցվի վարչական վարույթ, իսկ կարգազանց վարորդը կենթարկվի վարչական տույժի։ Օրենսդրական այս նախաձեռնությամբ հանդես գալու համար հիմք է հանդիսացել ճանապարհատրանսպորտային պատահարների և դրանց հետևանքով զոհերի մտահոգիչ վիճակագրությունը։ Պատգամավորը կատակում է, գուցե իր նախաձեռնությունը ընկալվի որպես գործ ծվողների ինստիտուտի զարգացման ուղված քայլ, բայց նպատակը հանրային վերահսկողությունը բարձրացնելն է։ Ժողովրդի տեղեկություններով Պաշտպանության նախարարությունում նոր կառուցվածքային փոփոխությունների ալիք է սկսվել։ Հիմնականում ստեղծվում են գլխավոր վարչություններ, և դրանից էլ ելնելով նոր կառուցվածքային փոփոխություններ են լինելու։ Առաջիկայում նախարարությունում կադրային լուրջ փոփոխություններ են սպասվում նաև ղեկավար կազմից՝ պաշտոնից ազատումներ և անսպասելի նշանակումներ։ Ուշագրավն այն է, որ այս փոփոխությունների ֆոնին պաշտոնից ազատել են զինվորական կոմիսար գեներալ-մայոր Հենրիկ Մուրադյանին։ Ժողովուրդը տեղեկացել է, որ նրան ազատել են տարիքի պատճառով։ Տեղեկություններ կան, որ Պաշտպանության նախարարությունում սերնդափոխության լուրջ գործընթաց է սկսվել։